Սրանք ամենաանիմաստ վարժություններն են, որոնք ես երբեք խորհուրդ չեմ տա անել, մաս երկրորդ։ Առաջինը barbell row վարժությունն է, որը շատ տարածված է, բայց մեջքի մկանների համար շատ վատ տարբերակ է, քանի որ ստեղ մեր spinal extensor-ները ու նաև ոտի մկանները շատ ակտիվ պետք է լինեն, որպեսզի մեզ այս դիրքում պահեն։ Ինչի պատճառով թիրախային մկանում ավելի քիչ մկանաթելեր են կարողանալու ակտիվացնել։ Իմ կարծիքով այս վարժությունը իմաստունի անել մենակ այն դեպքում, եթե դուք շտանգայից բացի ուրիշ ոչ մի բան չունեք, որովհետև եթե դուք գոնե նստարան ունեք, կարելի է այս որպես հենարան օգտագործել, ինչը այս վարժությունը շատ ավելի ստաբիլ կդարձնի ու spinal extensor-ները ու ոտերը չի աշխատացնի։ Հարմարության համար ստեղ նաև կարելի է մատրաս դնել։ Բայց առասարակ եթե ձեր ջիմը հենարանով ձգումների սարքավորում ունի, այս շատ ավելի լավ վարիանտ կլինի մեջքի մկաների համար, քան barbell row-ը։ Երկրորդը կանգնած cable fly-ը։ Անչափ ոչ ստաբիլ վարժություն, որտեղ դուք անիմաստ երկու հատ cable եք զբաղեցնում։ Քանի որ մեջքի հետևում հենարան չկա, ինչ որ կետից սկսած բալանսը պահելը ու ուղղայաց կանգնելը շատ դժվար է լինում։ Եթե ձեր ջիմը pec deck կամ ինչ որ chest press-ի սարքավորում ունի, այս շատ ավելի լավ տարբերակ է լինելու դոշի մկանների համար։ Երրորդը walking lunges։ Այս վարժությունը անելուց քայլելը լրիվ անիմաստ բան է, որը ուղղակի այս վարժությունը ավելի քիչ ստաբիլ է դարձնում ու նաև ավելի շատ տարածք է պահանջում։ Հատկապես ավելի զբաղված ժամերին պետք է հա անհանգստանաս, որ ինչ-որ մեկին չես խփվի ճանապարհին, ու մենակ այս անհանգստությունը մեզ արդեն շեղելու է վարժության վրա կենտրոնանալուց ու ավելի քիչ central motor command ենք կառնելու հատկացնենք հենց վարժությունը կատարելուն։ Կարելի է նույն վարժությունը ուղղակի անել նույն դիրքում կամ եթե Smith machine ունեք, այս նույնիսկ ավելի ստաբիլ տարբերակ է։ Չորրորդը kettlebell swing վարժությունն է, որը լրիվ անիմաստ է, որովհետև մենք քաշին ուղղակի իներցիա ենք հաղորդում մեր ամբողջ մարմնով, ու ստեղ մենք չենք հասնելու դանդաղ կծկման արագության, որը հարկավոր է մկանային աճի համար։ Ու քանի դեռ մարդիկ չեն ասել, ես այս վարժությունը մկանային աճի համար չեմ անում, միանգամից ասեմ, որ այս վարժությունը նաև անիմաստ է արագությունը զարգացնելու համար անել, որովհետև դրա համար պետք է accommodating resistance, որպեսզի երբ կծկման արագությունը հասնի մաքսիմումին, դիմադրությունը նույնպես մեծանա, ինչը կարելի է ստանալ ռեզիններով։ Նես որ ինչի համար էլ այս վարժությունը անեք, ավելի լավ վարիանտ կա դրա համար։ Եվ վերջինը գանտելով tricep kickback։ Այս վարժությունը անիմաստ է, որովհետև ստեղ շատ ակտիվ է լինելու ուսի հետևի դելտան, ինչի պատճառով տրիցեպսում ակտիվությունը կչանալու է։ Նույնիսկ եթե դուք գանտելից բացի ուրիշ ոչ մի բան չունեք, գանտելով overhead extension-ը կամ skull crusher-ները ավելի լավ տարբերակ են լինելու, քանի որ ստեղ ուսի արտաքին լծակը շատ ավելի փոքր է։